հարազատների է, տեսնում ենք, որ ակտիվություն կա հակառակորդի կողմից։ Չեն բացառում բարամասներին ծանոթ չեն ճիշտ ասած։ Եվ նաև տեղյակ եք, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե Աշոտ Փաշինյանին է պատրաստ այսպես հանձնել ադրբեջանական կողմին։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե Աշոտ Փաշինյանին է պատրաստ այսպես հանձնել ադրբեջանական կողմին։ Որքանով է սա առհասարակ հնարավոր տարբերակ և ի՞նչ նպատակ ունի այս հայտարարությունը։ Ես ասել եմ այդ մասին, երեխեքին պետք չի դառնալ քաղաքականությանը, ինքը պատրաստ է նույնիսկ իր ադրի համար, ինքը ոչ թե անուն երկրի գերիների, այլ անուն իր ադրի համար, իր որդուն է նվեր ադրբեջանցիներին, հետո կնոջ է, հետո մնացած է, անուն իր ադրի համար ինքը ամեն ինչ պատրաստ է, պարզապես ամոթ է, թող կապիկություն չանի, զբաղվի նրանով, ինչով պետք է զբաղվի, ավելի ճիշտ թողնի և հեռը։ Այսօր դաշնակցականի երիտասարդների բողոքի գործողությանը դիրտուշ կիրառելով ոստիկանները ըստոյության բերմանի ենթարկեցին ձեր գործընկերներին։ Այս է, այսինքն հայրենիքի պաշտպանները ձերբակալեցին, այսինքն բերման ենթարկեցին, իսկ հայրենիքի դավաճանները ազատության մեջ են։ Այդ տղերքը 57-որ սահմանի վրա առաջին գծում կռիվ են տվել հանուն հայրենիքի ու հանուն այն ոստիկանների, ովքեր ձերբակալում էին ուժերին կիրառումը տղաների վրա։ Սա է։ Շնորհակալ եմ շատ։